Հայկական ժամանակի հետ զրույցում Միքայել Եպիսկոպոս Աջապահյանն անդրադառնալով Բերձորի դեպքերին ասել է. Այդ ռեժիմին դուք եք ընտրել, դուք եք հանդուրժել այսքան տարի ու ուրիշ ժամանակ չունեիք այդ ձեր ասած ռեժիմից ազատվելու։ Ինչպես կարելի է հարյուրամյակ այդպիսի բաներով արժևորել։ Տնաշեններ 20 տարի ժամանակ ունեիք, թեժ ծմեր կազմակերպեիք, թեժ աշուն կազմակերպեիք, անցյալ տարվա գարնանը թեժացնեիք։ Արտաքին միջամտությունները բավարար չեն ներքինն էլ կողքից։ Ես ոչ մի քաղաքական ուժի հետ կապ չունեմ, բայց ես զարմանում եմ, դա այն օրն է, որ բոլորս պիտի ցույց տանք, որ միասնական ենք։ Դա այն օրն է, որ ցույց տանք, օրինակ, որ Ժիրար Սեֆիլյանն ու Սերժ Սարգսյանն այդ հարցերում իրար կողքի են։ Եթե ես անգամ էլ չմիավորվենք, բայց երբ ենք միավորվելու, սա պետք չի այնպես մեկնաբանել, որ հնազանդվելու, հանդուրժելու կոչեր եմ անում։ Չեք ուզում մի քանդուրժեք, բայց ապրիլի 24-ն այդ օրը չէ, իշխանություններին մի քանդուրժեք 2015 թվականի հոկտեմբերին, նոյեմբերին կամ դեկտեմբերին, գրում է Թերթը։ Առավոտը գրում է, կան հարցեր, որոնք պահանջում են պարզ լուծումներ, կամ ինչպես երեք պատկերավոր ներկայացրեց պատգամավոր Հրանտ Բագրատյանը, 11 մետրանոց հարված ոչ թե պարտ բազմակայլ կոմբինացիաներ։ Շրջանառության մասին հարկի դեպքում ինչի մասին խոսում էր պատգամավորը, դա իսկապես այդպես է։ Փոքր և միջին բիզնեսի պարագայում բավարար է վերահսկել շրջանառությունը, ոչ թե ծախսերը, դա դասագրքային ճշմարտություն է։ Բացի դրանից, հենց որ դուք հարկային տեսուչին եւս մի առիթ եք տալիս մտնելու մարդկանց գրպանը, դա անխուսափելիորեն կբերի նրան, որ տեսուչը կհայտնաբերի որևէ ստորակետի սխալ, պահո իզուր չեմ հելե հասե էստեղ, իսկ դրանից հետո նա կամ կտուգանի, կամ էլ չտուգանելու դիմաց կաշառք կպահանջի։ Պետք չէ իրենց գլուխը պահող մարդկանց հավելյալ ստրեսի մեջ գցել։ Հարցեր կան, որ մի պենալով չես լուծի, մենք չենք կարող մեկ հրամանագրով կամ օրենքով խաղաղություն հաստատել Ադրբեջանի հետ կամ կարգավորել մեր հարաբերությունները Թուրքիայի հետ։ Նրանք, ովքեր ասում են, որ դա հնարավոր է, նման են այն հեքիմներին, որոնք պնդում են, թե կարելի է սիսերով քաղցկեղ բուժել, գրում է Թերթի խմբագիրը։ Հրապարակը գրում է, ամերիկացի հայտնի բարերար Ջոն Հանսմանը մեր տեղեկություններով դադարեցնում է իր բոլոր ծրագրերը, որն իրականացնում էր Հայաստանում, նման որոշում Հանսմանը կայացրել է դեռնախորդ տարի։ Ըստ ամենայնի, պատճառն այն է, որ նրա անունը հայտնվելով Սիվիլիտասի հետ կապված փողերի լվացման գործերի կիզակետում ԱՄՆ-ում խիստ ուժել է, ինչպես նաև Հանսմանը կորցրել է վստահությունը իր հայ գործընկերների նկատմամբ։ Եվ չնայած Հանսմանի կազմակերպությունը ֆինանսական որևէ խնդիր չունի, իսկ մինչ այդ հայտարարել էր Հայաստանում մի շարք կրթական և առողջապահական նոր նախագծերի իրականացման մասին, որոնք մի քանի միլիոն դոլարի ներդրում էին նախատեսում, նա հայտարարել է այդ ծրագրերից հրաժարվելու մասին, գրում է Թերթը։ Այս գիշեր հանրապետության շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ, վաղացերեկը առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Շիրակում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 3, ցերեկը 10 աստիճան տաքություն։